Եթերում պաշտպանության նախարարության, տեղեկատվության և հասարակայնության այդ կապերի վարչության Զինուժ հեռուստացրագրի շաբաթօրյա թողարկումն է բարև ձեզ։ Նախ ներկայացնենք պաշտոնական լրահոսը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հունիսի 10-ին ընդունել է Եվրամիության արտաքին գործերի եվրոպական ծառայության Ռուսաստանի Արևելյան Հարևանության և Արևմտյան Բալկանների հարցերով կառավարիչ տնօրեն Միրոսլավ Լայչեկին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Եվրամիության հետ պաշտպանության ոլորտում համագործակցության հարցեր։ Կարևորելով Եվրամիության հետ համագործակցության զարգացումը, Սեյրան Օհանյանը փաստելով, որ Հայաստանի կողմից վարվող պաշտպանական քաղաքականությունը համահունչ է Եվրամիության եվրոպական հարևանության նոր և հավակնոտ քաղաքականության հռչակած արժեքներին, նշել է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը նույնպես ընդանում է բարեփոխումների ճանապարհով, որի արդյունքում անկախացումից ի վեր Լեռնային Ղարաբաղում ստեղծված են զինված ուժերի նկատմամբ ժողովրդավարական և քաղաքացիական վերահսկողության գործուն մեխանիզմներ։ Յուրի խնդրանքով պաշտպանության նախարարը ներկայացրել է նաև իրադրությունը հայկական և ադրբեջանական զորքերի շփման գծում։ Իսկ մինչ Միրոսլավ Լայչեկին ընդունել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի գլխավորած պատվիրակությունը, հունիսի 6-ին մեկնել է Մինսկ, որտեղ հունիսի 7-ին մասնակցել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի նիստին։ Մինսկից էլ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Բրյուսել, որտեղ հունիսի 9-ին մասնակցել է Աֆղանստանում անվտանգության աջակցության միջազգային ուժերի գործողությունների մասնակցող պետությունների ձևաչափով կայացած ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր երկրների պաշտպանության նախարարների նիստին։ Ինչպես գիտեք, այս տարի լրանում է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 20-րդ տարեդարձը և Հոբելյանի արթիվ Հանրապետության հրապարակում սեպտեմբերի 21-ին կանցկացվի մեծ զորահանդես։ Եվ ահա 3 հունիսի 10-ին Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը եղել է ազգային բանակի որոշ զորամասերում, ծանոթանալով սեպտեմբերի 21-ին կայանալիք զինվորական շքերթի նախապատրաստական աշխատանքներին։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության օրվա կապակցությամբ նախատեսվում է անցկացնել մեծ զորահանդես, որին մասնակցելու են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները։ Թեկուզ այդ նշանակալի ծորվան դեռևս 3 ամսից ավելի ժամանակ կա, այդուհանդերձ զինված ուժերի անձնակազմն արդեն սկսել է լրջորեն նախապատրաստվել զինվորական շքերթին, որպեսզի երկրի անկախության օրը հանդես գա ամենաբարձր մակարդակով։ Անկախություն, որի հռչակման արշալույսին մեր երկիրն անցավ Արցախյան ազատամարտի թողուբոհով, պատերազմական գործողություններին զուգահեռ կազմավորելով ազգային բանակը։ Մի կառույց, որն արդեն շուրջ 20 տարի է, ինչ հանդիսանում է երկրի անկախության գլխավոր երաշխիքը։ Եվ ահա, հաշվի առնելով միջոցառման կարևորությունը, հունիսի 9-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը եղավ ազգային բանակի 2 զորամասերում, որոնց անձնակազմերը մասնակցելու են զորահանդեսին։ Յուրի Խաչատուրովը տեղում ծանոթացավ շքերթի նախապատրաստական աշխատանքներին, համապատասխան ցուցումներ տվեց անձնակազմերին։ Դիմելով զինծառայողներին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը մեծապես կարևորեց առաջիկա միջոցառումը, որի ընթացքում ուշադրության կենտրոնում են լինելու հենց ազգային բանակի ստորաբաժանումները։ Շրջայցի ավարտին Յուրի Խաչատուրովը հրամկազմի հետ քննարկեց նախապատրաստական աշխատանքներին առնչվող խնդիրները, տվեց որոշակի հանձնարարականներ։ Ինչ խոսք, երկրի անկախության հռչակման 20-ամյակին կայանալիք զորահանդեսին մասնակից բոլոր ստորաբաժանումները կներկայանան կազմպատրաստ պատվով ներկայացնելով ազգային բանակը։ Շարունակում ենք զորահանդեսի նախապատրաստական աշխատանքների թեման։ Մեր նկարանող խումբն այս շաբաթ զինված ուժերի զորամասերից մեկում հետևել է անձնակազմի շարային պատրաստության պարապմունքներին։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 20-ամյակի տոնը հավուր պատշաճի նշելու համար մեր հաղթանակած զինված ուժերը հերթական անգամ հանդիսավորությամբ կանցնեն Հանրապետության հրապարակով։ Մարտական պատրաստություն և այլ առարկաներից բացի մի շարք զորամասերում ներկայումս ընթանում են շարային պատրաստության դասընթացներ, որոնք առաջիկայում կկենտրոնացվեն զորամասերից մեկում։ Ռազմական շքերթները առանձնահատուկ տեղ են գրավում նորաստեղծ ազգային բանակի պատմության մեջ, մեծապես նպաստելով նոր սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակությանը և ոգեղեն լիցքեր հաղորդելով հայ ժողովրդին։ Հատուկ նշանակության զորամասը մասնակցել է նախորդ զորահանդեսներին։ Փոխվում է զորամասի շարքային անձնակազմը, սակայն նույնն են մնացել մարտական փառահեղ ուղի անցած ստորաբաժանման ոգին և զինվորական եղբայրության ավանդույթները։ Շարահրապարակում շարային քայլը հստակեցնող տղաները առաջին անգամ կմասնակցեն ռազմական շքերթին, և թերևս ավելորդ է շեշտել, թե ինչ նշանակություն կունենա նրանց համար այդ իրադարձությունը։ 20 տարի առաջ, երբ ազգային բանակի այսօրվա զինվորներից շատերը դեռ չէին ծնվել, Հայաստանի Հանրապետությունը հրճակեց իր անկախությունը։ Այնուհետև սկսվեցին ռազմական լայնածավալ գործողությունները, որոնք ավարտվեցին նորանկախ պետության նորաստեղծ ազգային բանակի հաղթանակով։
հաղթանակ, որի կերտման գործընթացում իր ծանրակշիր ավանդը ներդրեց նաև հատուկ նշանակության այս զորամասը։ Հենց այստեղից, այս շարահարապարակից մարտի դաշտ էին մեկնում այն ռազմիկները, որոնցից ոմանք այդպես էլ տուն չդարձան։ Եվ 2011-ի ռազմական շքերթը հերթական անգամ կվերահաստատի, որ մեր նվիրյալ զինվորների և սպաների սխրանքը չի մոռացվել, իսկ շարահարապարակից քիչ հեռու իրենց դասընթացներն են անցկացնում նորակոչիկները։ Մինչև երթման արարողությունը նրանք կմասնակցեն կրակային պատրաստության պարապմունքներին, իսկ նախապատրաստական փուլում հարկ է սովորել գրեթե անթերի կերպով գործել կրակային դիրքում։ Հայտնի ճշմարտությունը, ինչպես սկսեց զինվորական ծառայությունը, այնպես էլ այն հետագայում կընթանա։ Հետևելով այս դասընթացներին համոզվեցինք, որ տղաները ամեն կերպ ձգտում են դառնալ հատուկ նշանակության զորամասի իսկական ռազմիկ։ Նրանք այնուհետև պետք է յուրացնեն զորատեսակի անչափ բարձրագրերը, իսկ այսօր ընդամենը առաջին քայլերն են անում։ Տղաները կմասնակցեն նաև թռիչների, որոնք զորամասում պարբերաբար են անցկացվում։ Վերգետնյա նախապատրաստական աշխատանքների մեջ ներգրաված են նաև կին զինծառայողները։ Նրանք նույնպես համալրել են զորամասի շարքերը, ծառայում են իսկական ռազմիկների պես, ձգտում են հետ չմնալ ծառայեկիցներից։ Կրսեր սերժանտ Արմինե Հովակիմյանի համար առաջիկա թռիչքը թվով 10-րդը կլինի, իսկ շարքային Մարինե Սաֆարյանն առաջին անգամ գործածման մեջ կդնի պարաշուտը։ Ես մասնագիտությամբ իրավաբան եմ, բայց ընտրել եմ զինվորական ծառայությունը, քանի որ ես մանկուց կասեմ երազել եմ լինել զինծառայող, նամանավան դա ինձ ոգեշնչել է մեր հայրենական մեծ պատերազմից եկող ֆիլմերը, թե պատմությունը, ինչու՞ չէ նաև մեր հայոց պատմությունը, քանի որ մենք ունեցել ենք կին հերոսուհիներ, ու դա մանկուց իմ մեջ մտել է։ Այսպիսով հատուկ նշանակության զորամասի անձնակազմը պատրաստվում է ռազմական շքերթին, առաջիկա թռիչքներին, զորախաղերին և ճամբարային հավաքներին։ Եվ այս աշխատանքները շարունակվում են արդեն գրեթե 20 տարի, այսինքն այնքան, որքան մեր անկախ պետականությունն է։ Այս տարի ապրիլի 8-ին լրացավ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Արցախի հերոս Յուրի Պողոսյանի ծննդյան 50-ամյակը։ Անհատ, ով արցախյան ազատամարտի տարիներին անմնացորդ նվիրվեց իր ազգին և հողին, կյանքը նվիրաբերելով հարազատ ժողովրդի լուսավոր և խաղաղ ապագայի համար։ Եվ ծավալուն տեսանյութը, որն այժմ կներկայացնենք ձեր ուշադրությանը, պատմում է հերոս հայորդու կյանքի և անցած մարտական ուղու մասին։ Հայ ժողովրդի ազգային նկարագիրն ու ինքնագիտակցությունը սնուցող լուսավոր անհատներից է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշանի ասպետ Յուրի Վաղարշակի Պողոսյանը։ Անհատ, ով կյանքով ու գործունեությամբ ապացուցեց, որ զոհաբերելով մեր անցողի կյանքը, մենք կարող ենք նվաճել հավերժությունը։ Յուրի Պողոսյանը ծնվել է 1961 թվականի ապրիլի 8-ին Ռուսաստանի Դաշնության Վոլգոգրադի շրջանի Կոտովո քաղաքում, իսկ մանկությունն ու պատանեկությունը անցկացրել է Ստեփանակերտում։ 1980 թվականին զորակոչվել է խորհրդային բանակ և ծառայել ավտոմոբիլային գումարտակում որպես ավտովերանորոգողների դասակի հրամանատար։ 1983 թվականին վերադարձել է Ստեփանակերտ և բացել իր սեփական արհեստանոցը, որը հետագայում Արցախյան ազատագրական շարժման տարիներին ծառայում էր որպես զինանոց, որտեղ ստեղծվում և փորձարկվում էին ինքնաձիգներ, գնդացիրներ, նռնակներ և ատրճանակներ։ Նա մանկուց սիրում էր երկաթը, երկաթի հետ գործ ունենալը, կարծես ի վերուստ էր տրված այդ սերը, շատ էր սիրում մարդկանց շատ, և այդ սերը փոխադարձ էր։ Նա պատրաստ էր ամեն ինչ անել, անգամ երբ աշխատում էր, ես միշտ ասում էի, դու միշտ ինձանից դրամ ես խնդրում, չէ՞ որ դու աշխատում ես։ Ասում էր, ախր նա ծանոթ է, ես ինչպես նրանից դրամ վերցնեմ։ Նա ուզում էր բոլորի համար ամեն ինչ անվճար անել։ Չէր ուզում ոչ մեկից ինչ-որ բան վերցնել, այդպիսին էր նա։ Եվ երբ պատերազմը սկսվեց, Յուրին ամբողջովին իրեն նվիրեց այդ շարժմանը։ Ну уже когда война началась, он полностью себе посвятил, как сказать, движению этому. Ամեն ճծածուկ ա եղել, մենք իսկի չենք էլ իմացել, որ տենց բան կա։ Սկզբից իմացել ենք այն ժամանակ, որ հրապարակն էին դուրս գալիս, դրանից հետո արդեն պարզվեց, որ գալիս էին մեր տուն, գնում էին, էլի թաքուն էր ամեն ինչ լինում, էլի հետ ու կամաց իմացանք, որ տենց իրանք տենց բաներ ունես, որ հարցում ենք սենց բան, ասում չէ, որտեղից գիտեք, տենց բան չկա, ասում։ Յուրի Պողոսյանն իր առաքելությունն ընկալեց դեռևս մինչև պատերազմական գործողությունների ակտիվ շրջանը։
Ընդհատակյա պայմաններում իր արհեստանոցում նա պատրաստում և փորձարկում են ինքնաշեն զենքեր, որոնք առաջին անգամ 1990 թվականին կիրառվեցին Հադրութի շրջանում օմոնականների դեմ ծավալվող ինքնապաշտպանական մարտերի ժամանակ։ Ջոկատի իսկապանա և Վաշտի հրամանատար Յուրի Պողոսյանն իր տղաներին առաջնորդեց Կիչանի, Սրխավենդի, Էդին Լուի, Խրմանճուղի, Սեյսուլանի, Կարմիրավանի և Խանապատի պաշտպանական մարտերում, մասնակցեց Կրկժանի, Խոջալուի, Շուշի ազատագրման գործողություններին։ Մարտական ընկերները վկայում են, որ Յուրիի ղեկավարած զրահամեքենան ամենուր էր։ Մարտական գործողությունների ժամանակ նա հանդես էր գալիս ոչ միայն որպես հրամանատար, այլև որպես մեքենավար, սակրավոր և հետախույզ, հայտնվելով այնտեղ, որտեղ ամենաշատն էր զգացվում նրա կարիքը։ Մարտերի ժամանակ Յուրի Պողոսյանը ամենադժվարին հատվածը միշտ վերապահում էր իրեն։ Մնացածներին երբ առաջադրանք էր դնում, հետո մարտը ավարտից հետո էինք մենք հասկանում, որ ամենադժվարին տեղը եղել է այն հատվածը, ամենապատասխանատու ամենադժվարին տեղը միշտ վերցնում էր իր վրա։ Առաջադրանքը հասցնում էր այն աստիճան մանրամասը ենթականներին, ընկերներին, զինակիցներին բացատրել, որ եթե գոնը այդքան ինչ որ ասում է դրա մի մասն էլ կատարեք, ապա ապահով ոչ միայն խնդիրը կատարվի, այլև առանց զոհի, առանց վիրավորի այդ մարդը կշահենք։ Հերոսի կենսագրությունն ամբողջանում է նաև պաշտպանության բանակի առանձին վերանորոգման, վերականգնողական բազայի գոյությամբ, որի հիմնադիրն ու առաջնային հրամանատարը եղել է հենց Յուրի Պողոսյանը։ Բազան իր անփոխարինելի առաքելությունը կատարել է պատերազմի տարիներին և շարունակում է կատարել նաև այսօր, ոչ միայն հոգալով բանակի համապատասխան կարիքները, այլև բարձրակարգ մասնագետներ պատրաստելով հանրապետության զինված ուժերի բոլոր զորամասերի համար։ Յուրի Պողոսյանի նահատակության օրն Արցախյան գոյամարտի թերևս ամենածանր ու բախտորոշ պահերից է։ Այդ օրը 1992 թվականի հունիսի 12-ին հակամարտության գոտու ողջ երկայնքով ադրբեջանական զորքերի հետ լայնածավալ հարձակում էին ձեռնարկել նաև նախկին խորհրդային բանակի դեսանտագրոհային ուժերը։ Վերջիններից հաջողվել էր վերահսկողության տակ առնել հանրապետության հյուսիսային և արևելյան սահմանահատվածի որոշ տարածքներ և հայկական ուժերին պատճառել անդառնալի մարդկային կորուստներ։ Հենց այդ չարաբաստիկ օրը բազում հայորդիների հետ մարտիրոսվեց նաև Յուրի Պողոսյանը։ Բարձր գնահատելով նվիրյալ հայորդու սխրանքը, Հայաստանի Հանրապետության նախագահի 1996 թվականի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի 2002 թվականների հրամանագրերով Յուրի Վաղարշակի Պողոսյանին հետմահու շնորվեցին Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի և Արցախի հերոսի բարձրագույն կոչումներ։ Յուրը не забывают. Յուրային չեն մորանում, եւ իհարկե ինչպես Յուրային, այնպես էլ թող ոչ մեկի չմորանան, որովհետեւ բոլոր տղաներն իրենց թանկագին կյանքը տվեցին մեր հողի, մեր հայրենիքի համար։ Եվ այսօր, եթե մենք նրանց հիշատակը պահում ենք, նշանակում է այդ տղաները դեռ ողջ են, նրանք դեռ չեն զոհվել։ Ամեն տարի Յուրայի հարազատները, զինակիցներն ու գաղափարական ընկերները նրա ծննդյան տարեդարձին և մահվան տարելիցին հավաքվում են հերոսի հուշարձանի վերածված զրահամեքենայի մոտ, այցելում շիրմաքարին և ցավի, ափսոսանքի ու հպարտության հակասական զգացումներով խնկարկում խիզախ հայորդու լուսավոր հիշատակը։ Իմ համար մեծ հպարտություն է, որ հայրս ազգի արժանի զավակներից է, նաև մեծ պատասխանատվություն է, թեկուզ ժամանակները հիմա ուրիշ են, բայց իմ հասակակիցները, նաև ես, ըստում է պատրաստ ենք միշտ պաշտպանել մեր հայրենի հողը։ Յուրի Պողոսյանի հայրական տամբակում առանց որևէ փոփոխության պահպանվում է ժամանակին փոքրիկ զինագործարանի վերածված նրա արհեստանոցը։ Այստեղ առավել քան որևէ վայրում զգացվում է Յուրի հերոսական շունչը և նրա աներևույթ ներկայությունը։ Ու թերևս պատմական իրավիճակի փոփոխություններից է կախված, թե այսուհետ ինչ նպատակի կծառայի Յուրի Պողոսյանի հերոսական արարումների մեկնակետն ու խանձարուրը հանդիսացած այս փոքրիկ արհեստանոցը։ Վաստակաշատ գեներալ Արցախյան ազատամարտի և հայոց բանակի կայացման ակունքներում կանգնած անհատ պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանը հունիսի 5-ին բոլորեց ծննդյան 85-ամյակը։ Հոբելյանական տարեդարձի կապակցությամբ զինուժեր ուստածրագիրը ջերմորեն շնորհավորում է հայ զինվորականին և մաղթում քաջ առողջություն, երջանկություն, խաղաղության լեցուն կյանք։ Անհատներ կան, որոնց ամբողջ կենսագրությունն անքակտելիորեն միահյուսված է զինվորական ծառայությանը, հայրենիքին անմնացորդ նվիրման խորհրդին։
Այդպիսի անհատներից է հայ զորական գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանը։ Գեներալ, ով իր մեծ ավանդն է ներդրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կայացման և Արցախյան պատերազմում տարած հաղթանակի կերտման գործում։ Նա բարձր պաշտոններ է զբաղեցրել ինչպես խորհրդային միության, այնպես էլ նորանկախ Հայաստանի զինված ուժերում։ Զինվորականի երկարատև ու վաստակաշատ ծառայություն ունեցող Դալիբալթյանը, ով Արցախյան ազատամարտին ներկայացավ արդեն գեներալ-մայորի կոչմամբ, իր զինվորական փորձն ու հմտություններն անմնացորդ ծառայեցրեց ազատագրական պայքարին։ 65-ամյա Դալիբալթյանն այդ պատերազմում ոչ միայն հմուտ զորավար էր, այլև շարքային զինվոր։ 1992 թվականին նրան շնորհվում է գեներալ-լեյտենանտի, իսկ 96 թվականին գեներալ-գնդապետի կոչում։ Գուրգեն Դալիբալթյանը պարգևատրվել է խորհրդային միության կարմիր դրոշի, կարմիր աստղի, հայրենիքին մատուցած ծառայության համար, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջին աստիճանի մարտական խաչ, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Սուրբ Ներսես շնորհալի, Ռուսաստանի Դաշնության մեծ հաղթանակ շքանշաններով, ինչպես նաև 23 այլ մեդալներով։ Գուրգեն Դալիբալթյանին շնորված բարձրագույն բազմաթիվ շքանշանների աստղաբույլում, այսուհետ նաև իր տեղը կզբաղեցնի Նելսոն Ստեփանյան մեդալը։ Մոսկվա կինոթատրոնում նրա ծննդյան 85-ամյակին նվիրված մեծարման ցերեկույթի ժամանակ Հոբելյանին այդ պարգևը հանձնեց պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Հոբելյանական միջոցառումը կազմակերպվել էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության և Ջավախ Հայրենակցական միության նախաձեռնությամբ։ Հնչեցին մեծարանքի և երախտիքի խոսքեր, ուղղված վաստակաշատ գեներալին։ Իր խոսքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը նշեց, որ հպարտ է, քանի որ հայկական բանակն իր կազմում ունի այնպիսի զինվորականներ, որոնց կենսագրությամբ և խիզախությամբ դաստիարակվելու է մատաղ սերունդը։ 20 տարի առաջ, սիրելի Գուրգեն Արությունի, երբ դուք 65 տարեկան էիք և սովորաբար 65 տարեկան հասակում մարդկանց շնորհակալություն են հայտնում և երջանիկ կյանք մաղթելով ուղարկում են այսպես վաստակաշատ հանգստի, դուք լինելով Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր պաշտպանության կոմիտեի շտաբի պետ, ձեռնամուխ եղաք մի մեծ գործի։ Այդ գործը իր մեջ ներառեց Արցախյան ազատամարտը, Հայոց բանակաշինությունը և այնուհետև նաև հայկական զինված ուժերի կայացումն ու հետագա զարգացում, իհարկե մեզ բոլորիս հետ միասին։ Եվ այդ գործում դուք մեծ ներդրում ունեիք, ոչ միայն որպես զորավար, ոչ միայն որպես գեներալ, այլ նաև որպես հասարակ զինվոր, որովհետև մարտի դաշտում դուք միայն չեք եղել հրամանատարական կետերում, մշտապես եղել եք առաջին գծում, և ես հիշում եմ այն պահը, այն ժամանակահատվածները, երբ Արցախում մենք ասում ենք, որ Գուրգեն Արությունիչը որտեղ որ մարտական գործողություններում որ հայտնվում է, առաջի գծում լինում է զինվորների հետ միասին, ապա մենք անպայման այնտեղ հաղթանակ ենք տանում։ Միջոցառման պաշտոնական մասին հաջորդեց երաժշտական հատվածը, իսկ ներկաները որպես նվեր ստացան գեներալ գնդապետի մասին պատմող գրքեր։ Գուրգեն Դալիբալթյանը շնորհակալություն հայտնեց ներկաներին, իսկ երիտասարդ զինվորականներին խորհուրդ տվեց լինել ավելի աչալուրջ և պատրաստ հարկ եղած պահին պաշտպանելու հայրենիքի անվտանգությունը։ Շարունակում ենք թողարկումը։ Ուսումնական տարվա ավարտին այս շաբաթ ճամբարային հավաք են անցկացրել Մոնթե Մելքոնյանի անվան վարժարանի սաները, անդրադարձ հավաքի առօրյային և առանձնահատկություններին։ Ամեն տարի Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի սաների ուսումնական քնություններին հաջորդում են 11-օրյա ճամբարային հավաքները։ Դրանցում ներգրավում են ավագ դպրոցի առաջին երկու կուրսերի սաները։ Ամենամյա հավաքների ընթացքում վարժանի սաները գործնականում զարգացնում են մարտավարության, լեռնագնացության, կրակային և ինժեներական պատրաստության կարողությունները։ Մարշալ Բաղրամյանի անվան զորավարժանում անցկացվող դաշտային դասաժամերի շրջանակներում վարժանի սաները մարտական փամփուշներով խոցեցին ուսումնական թիրախները, իրենց ուժերը փորձեցին ուսումնական նռնականետման վարժությունում։ Ի դեպ, այս ճամբարային հավաքը նախկինում անցկացված նմանաբնույթ միջոցառումներից առանձնացավ նրանով, որ կրակային գործնական դասընթացներում ներգրավվեց նաև վարժանի մանկավարժական անձնակազմը։ Անկախ սեռից և տարիքից վարժանի մանկավարժները մեծ խանդավառությամբ ընդունեցին հրավերը, գործնական կրակային վարժության ժամանակ ապացուցելով, որ հարկ եղած դեպքում իրենք ևս պատրաստ են մարտադաշտ մեկնելու։ Մինչ բուն կրակային վարժությանն անցնելը, սակայն նրանց ներկայացվեցին վարժության կատարման պահանջներն ու անվտանգության կանոնները։ Ավագ դպրոցի կարգավիճակ ստացած կրթօջախի սաների համար երկրորդ ոչ պակաս հետաքրքիր դասաժամը լեռնագնացությունն էր, որի շրջանակներում կուրսանտները հաղթահարում են բարդ ռելիեֆային տեղանքներն ու սրընթաց լեռնային գետերը։ Գործնական պարապմունքների ժամանակ ավելի
պատրաստվածությունն է բարձանում, կարգապահությունն է բարձանում, այն խնդիրները, որոնք իրենք տեսնում են տեսականորեն, ստեղ իրականացնում են գործնական պարապմունքների արդյունքում և նաև բավականին հետաքրքիր է անցնում սաների համար, չնայած ծանր պայմաններում են անցկացնում բոլոր վարժությունները։ Նշենք նաև, որ անկախ գործնական դասաժամի բարդությունից և ռիսկի գործոնից, յուրաքանչյուր դասակի ուղեկցում էին վարժանի բժիշկներն ու բուժքույրերը, ովքեր ապահովված էին առաջին բուժօգնության համար անհրաժեշտ տեղամիջոցներով և պարագաներով։ Ինչ վերաբերում է ճամբարային հավաքի նշանակությանը, ապա ինչպես նկատեցին իրենք կուրսանտները, տեսական դասաժամերից և ոչ մեկն առանց գործնականի հետ զուգորդման չի կարող ռազմաուսումնական հաստատության սաներին նախապատրաստել բանակային կյանքին այնպես, ինչպես դարվում է այս օրինակ միջոցառման շրջանակներում։ Յուրաքանչյուր զինվորական կարող է, ասենք, տեսականորեն պատկերացնել այդ ամենը և լիարժեք իր պատկերացումներով տիրապետել դրան, բայց երբ արդեն զենքը տաս տվյալ մարդու ձեռը, նա կարող է կաշկանդվել և մի խոսքով էլի հասկանում եք։ Այդ ամենը շատ հեշտ է մեր համար, որովհետև մենք արդեն երկրորդ տարին ենք գալիս և պարտադիր է այնքանով, որովհետև պետք է սովորել։ Վարժանի սաները նաև փաստում են, որ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական կրթօջախ են դիմում այն պատանիները, ովքեր հետագայում իրենց տեսնում են հայրենիքի պաշտպանի դերում։ Այլ դեպքում ոչ բոլորը կարող են լիովին ընտելանալ այս օրինակ բանակային կարգ ու կանոնին, խստապահանջությանն ու դաշտային պայմաններին։ Մինչդեռ նրանց համար, ովքեր վստահաբար վճռել են ստանձնել հայրենիքի պաշտպանի առաքելությունը, այսպիսի հավաքները երիտասարդ մարտիկի պատրաստման յուրահատուկ դարբնոցի դեր են խաղում։ Այս օրերին հայոց բանակում հերթափոխ է։ Զորամասերում ոչ միայն դիմավորում են նորակոչիկներին, այլև անցկացվում են իրենց սահմանադրական պարտքը կատարած ժամկետային զինծառայողների զորացրման արարողություններ։ Զինված ուժերի 3-րդ բանակային զորամիավորմանը ենթակա զորամասերից մեկում ենք։ Զորամաս, որտեղ հունիսի 4-ին, չնայած անձրևոտ ու մի քիչ էլ ցուրտ եղանակին, մթնոլորտը հագեցած էր տոնական դրամատրությամբ։ Մի խումբ զինծառայողներ հայրենիքի հանդեպ արդեն կատարել են իրենց սահմանադրական պարտքը և վերադառնում են հարազատ օջախներ, հերթափոխը հանձնելով հայրենիքի նորորյա պաշտպաններին։ Ավարտությունը դեպի ձախ։ Զորամասի հրամանատար գնդապետ Վահրամ Գրիգորյանը երկու տարվա ընթացքում ընկերացել ու սիրել է այժմ զորացրվող իր զինվորներին։ Եվ չնայած ավարտվել է զորացրման արարողությունը, բայց գործը դեռ մի տեսակ կիսատ է։ Աշուշտ հրամանատարը չի կարող, այսպես ասած, հենց այնպես տուն ճանապարել իր լավագույն զինծառայողներին։ Զորացրվող զինվորների շարքում է նաև կրտսեր սերժանտ Հարություն Հարությունյանը։ Գնդապետ Վահրամ Գրիգորյանը նրան պատվոգրով շնորհակալություն է հայտնում արժանապատիվ ծառայության համար և ամենակարևորը աստվածաշունչ է նվիրում։ Ամենամեծ մեր ձեռքբերումը նրանց դաստիարակության գործում, որպես երկրի քաղաքացի, որպես հայ մարդ, կլիներ այն, որ մեր մոտ ծառայած զինվորները կարողանային նույնպես իրենք իրենց հերթին, իրենց ժամանակին, երբ որ լինեն ղեկավար պաշտոններում, կարողանան արդարացի վերաբերմունք դրսևորեն իրենց ենթականների նկատմամբ, արդարացիությունը համատեղեն պահանջկոտության հետ։ Հրամանատարը հաճախ անհատական զրույցներ է ունենում զինվորների հետ, լսում նրանց կարծիքը զինվորական ծառայության մասին, փորձում օգնել ու նպաստել, որ ծառայության երկու տարիները զինվորի համար լինեն ոչ միայն հայրենիքի անվտանգության ապահովման, այլև երկրի լիարժեք քաղաքացու և անհատի ձևավորման տարիներ։ Զորամասում զինվորի առօրյայի համար ստեղծվում են բոլոր հնարավոր պայմանները։ Գրադարանը պարբերաբար թարմացվում է, զինվորների նախընտրությունն ու կարծիքը ևս հաշվի առնելով։ Հատուկ անկյուն ունեն, որտեղ ծառայության ընթացքում արվեստասեր զինվորների համար անգամ ստեղծագործելու հնարավորություն կա։ Ոմանց ճանապարհում են, ոմանց դիմավորում։ Նորակոչիկներն են, ովքեր շարը հրապարակում, շարային առաջին վարժանքներն են անում։ Արդեն 13 օր է ծառայում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, մինչև բանակ գալը զբաղվում եմ սպորտով, քիքբոքսինգով։ Լսել եմ, որ բանակում զինվորները զբաղվում են ձեռնամարտով և կան սպորտ կազմակերպիչներ։ Կփորձեմ կարճ ժամանակում ես ինքս նույնպես դառնալ սպորտ կազմակերպիչ և իմ մարզական ունակությունները փոխանցել իմ զինվոր ընկերներին։ Thank you.
Զինված ուժերում, մասնավորապես ուսումնական ստորաբաժանումներում, այս օրերին մեծ աշխատանք է տարվում նորակոչիկների հետ, ովքեր յուրացնում են զինվորական գործի հայբուբենը, միաժամանակ նախապատրաստվելով նաև երթման արարողություններին։ Մեր նկարանոց խումբը, լինելով զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում, արձանագրել է նորակոչիկների հետ տարվող աշխատանքների կարևորագույն դրվագները։ Ընդամենը մի քանի օր առաջ զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման զորամասը համալրած այս նորակոչիկները Հանրապետության տարբեր զինկոմիսարիատներում հրաժեշտ տվեցին իրենց ծնողներին և հարազատներին ու մեկնեցին Հանրապետական հավաքակայան ժամկետային զինծառայությանն անցնելու։ Իսկ այսօր նրանք արդեն գնդի շարահարապարակում յուրացնում են շարային պատրաստության տարերը, սովորում են հստակ կատարել սպաների հրամանները, միաժամանակ նախապատրաստվելով երթման արարողությանը։ Նորակոչիկները աստիճանաբար ընտելանում են բանակային առօրյային, զենքին, ձեռք են բերում զինվորական կեցվածք։ Նրանք ընդամենը մի քանի օր են զորամասում, սակայն շարային պատրաստության դասընթացներում արդեն իսկ որոշակի հաջողությունների են հասել։ Երիտասարդ մարտիկի պատրաստության ծրագրով նախատեսված դասընթացները տևում են մոտ 1 ամիս։ Ուսումնական ծրագրերը հագեցած են, ժամանակը սուղ է, իսկ նորակոչիկներին ներկայացվող պահանջներն էլ բավականին լուրջ։ Այդուհանդերձ տղաների գիտակցության մեջ արդեն իսկ արմատավորվել է այն միտքը, որ նրանք պետք է առավելագույն ջանքեր գործադրեն հայրենիքի լիարժեք պաշտպաններ դառնալու համար։ Ուսումնական գումարտակի հրամկազմի համար մայիս-հունիս ամիսները ամենածանրաբեռնված ժամանակահատվածն է։ Լսարաններում նորակոչիկներին հարկ է ցանոթացնել զինվորական կանոնադրություններից բխող հիմնական պահանջներին, իսկ հասարակական պետական պատրաստություն առարկայի դասաժամերն էլ օգտագործել առավել նպատակային մեր հանրապետության հիմնական օրենքների պահանջներին ծանոթանալու հայ ժողովրդի և զինված ուժերի հերոսական էջերին հաղորդակցվելու համար։ Այս դասաժամերին արդեն իսկ ի հայտ են գալիս նորակոչիկների կրթվածության աստիճանը, հոգեվանական առանձնատկությունները։ Դրանք մանրակրկիտ ուսումնասիրվում են նաև առանձնազրույցների ժամանակ, երբ ուսումնական վաշտերի հրամանատարները անհատական զրույցների համար նախատեսված տետրում գրանցում են նորակոչիկի ընտանեկան վիճակին, սոցիալական խնդիրներին, կրթամակարդակին, նախասիրություններին առնչվող տվյալները։ Չեն անտեսվում նույնիսկ մանրուքները։ Նորակոչիկը դեռ նոր է սկսում իր ծառայությունը և հարկ է հնարավոր ամեն բան անել, որպեսզի քաղաքացիական կյանքից անցումը զինվորականին լինի սահուն և ներդաշնակ։ Տարբեր խառնվածքների, նախասիրությունների տեր երիտասարդներ միավորվում են մեծ գործընթացում, որը կոչվում է հայրենիքի անվտանգության ապահովում։ Միավորվում են հաղթահարելով զինվորական ծառայության մեծ ու փոքր դժվարությունները, դառնալով զինվոր և հպարտությամբ կրելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համազգեստը։ Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում վերջին տարիներին նորավանդույթ է ձևավորվել։ Ինստիտուտի կուրսանտական կազմը հրամկազմի ուղեկցությամբ հաղթահարում է մեր լեռնաշխարհի պատմական գագաթները, եւ ահա անցած կիրակի օրը կուրսանտների շարքերը ձգվել են Արայի լեռնի վեր, պատմում է Դավիթ Գրիգորյանը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում կիրակնորի առավոտ է, հնչում է վերկացի շեփորը։ Երրորդ կուրսի կուրսանտներն այսօր բարձրանալու են Արայի լեռան գագաթը։ Մինչև ճանապարհ ընկնելը կուրսանտների հետ զրուցում են հրամանատարներն ու ներկայացնում օրվա խորհուրդը։ Ճանապարհը երկար չի տևում, պետք է զինվորական կարգով հաստատված ժամանակահատվածում հաղթահարել գագաթը։ Վերջնական հրահանգավորումից հետո խումբը սկսում է վերելքը։ Դեպի գագաթ ձգվող ճանապարհն ասում է խիտ անտառների ու փշոտ կանաչների միջով։ Տեղտեղ ճանապարհի զարիվեր լինելը գերազանցում է 50 աստիճանը, բայց տղաները չեն երկյուղում, նրանց առաջ է մղում նպատակին հասնելու բուրըն ձգտումը։ Ժամանակ առ ժամանակ հանգստանում են քննարկում ճանապարհին տեսածն ու տարբեր բարձրություններից վայելում հայկական բնաշխարհի գեղեցկությունը։
ռանգագատներից մեկի վրա դեռ սառույց կա։ Այստեղ ջերմաստիճանն անհամեմատ ցածր է։ Այդ պատճառով պետք է շարժվել չմրսելու համար։ Մերթնդմերթ գագաթը ծածկվում է ամպերով, բայց այն արդեն հեռու չէ։ Ճանապարհ ընկնելուց 2 ժամանց տղաները հաղթահարում են բարձունքը։ Արայիլերը բացվում է իր ամբողջ հրաշագեղությամբ։ Այսօր իմ համար իմ կյանքի հիշարժան օրերից մեկը կլինի, քանի որ կարևոր մի ինչ-որ զգացում է ձևավորվում մեր մեջ, հատկապես իմ մեջ, քանի որ հայրենիքի սիրել նշանակում է սիրել նաև նրա բնությունը, նրա ամեն մի զարտոնքը։ Հաջորդ տարի երրորդ կուրսի կուրսանտները կհաղթահարեն քառագագաթ արագածը։ Դա ազգային բանակի ապագա սպաների համար կլինի նոր փորձություն։ Մեր ընտրած լեռնագագաթները մենք համապատասխանեցնում ենք կուրսանտների պատրաստվածության մակարդակին։ Ինչքան կուրսը բարձր է, այնքան գագաթը պետք է դժվարամաչելի լինի։ Իսկ այդ ամեն ինչի պսակը իհարկե արագացի լեռնագագաթը բարձրանալու է։ Յուրօրինակ խորհրդով վերելքը մշտապես կմնա կուրսանտների հիշողություններում։ Չէ՞ որ սիրել հայրենիքը նշանակում է ճանաչել այն խորապես։ Իսկ դա ապագա սպաների համար ինչ խոսք, անչափ կարևոր է։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը կեսօրին Զինուժի Կիրակնորյա թողարկման ժամանակ։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։